պարոն Վալայան, ինչպես գիտեք, Թշնամին արդեն 2 օր է ինտենսիվ հետաքոցության տակ է պահում հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքը։ Ինչու ըստ ձեզ հենց այս պահին Թշնամին ակտիվացավ և ինչ հեռահար նպատակ է հետապնդում Թշնամին, որովհետև սոցիալ-սերում հասարակության շրջանում քաղաքական վելուցաբաններ, ինչպես հայաստանյան, այնպես էլ օտարերկրավելուցաբաններ նշում են, որ Թշնամու հիմնական նպատակը Զանգեզուրի միջանցքին Տիրանանն է։ Որքանով եք կիսում այս տեսակետը և առհասարակ ինչով եք պայմանավորում նման ինտենսիվությունը։ Ես այնպես կիսում եմ այդ տեսակետը, ես թվում է Ռուսիան Փաշինյանի վերջին հանդիպումից հետո ամենայն հավանականությամբ Ադրբեջանի այսպես ձևակերպած կամ ցանկացած միջանցքի հարցը Փաշինյանի կողմից դրական արձագանք չի ստացել, մանավանդ Փաշինյանը այդ հանդիպումից հետո է իր հարցազրույցները մանթատ շեշտադրումները անում, որ միջանցք Հայաստանի տարածքով ոչ մի երկրի չի կարողանա։ Նրանից հետո Ալիևն էլ մինչ այդ մի քանի անգամ հայտարել է, որ եթե բանակցությունների միջոցով չստանա, ապա ինքը այլ միջոցների կդիմի, և սա ամենայն հավանականությամբ հենց այդ այլ միջոցներն է, որ փորձում է ուժի միջոցով հասնել երխտի և նպատակին։ Ընդհանուր առմամբ սա մեզ համար նոր բան չի, դեռևս 1918 թվականից երբ ձևավորվեց Թուրքիայի կողմից ստեղծվեց Ադրբեջանը, մշտապես այդ ծրագիրը եղել, այսինքն Սյունիքի տարածքում Սյունիքը և Արցախը գտնվել են այդ ճանապարհին և անընդհատ փորձում են ոչնչացնել հայկական այս նահանգները և երկու թուրքական երկրների միջև այսպես ցամաքային կապ ձևավորվեց։ Ինչ անդրադարձ կունենա այն Արցախի վրա, հաշվի առնելով, որ նշվում է նաև պաշտոնապես տեղեկատվությունը հրապարակում, որ Արցախը ադրբեջանական շփման գծում ևս լուսաբացները խաղաղ չեն, թեև կոնկրետ գործողություններ այս պահին ինչ են իրականացվում, այնուամենայնիվ լարվածություն կա նաև Արցախը ադրբեջանական շփման գծում։ Ես հենց դրա մասին ասացի, որ հենց խնդիրը Արցախը և Սյունիքն է, ոչ միայն Արցախը, եթե նախկինում ասենք Ադրբեջանը համապատասխան ներուժություններ և Թուրքիայի համապատասխան այդպես պաշտպանությունը չէր ստանում, նա միայն խոսում էր Արցախի մասին, իսկ այսօր նա միաժամանակ խոսում է և Արցախի և Սյունիքի մասին, այսինքն այնպես չէ, որ Արցախով հարցը այսպես արտերկրյա փակել է, Ադրբեջանը նպատակ ունի Արցախի ճակատագիրը։